Շարունակենք թողարկումը 3-3-ով Երևանը ցնցում էր Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը 2-1 հաշվով հաղթեց Չեխիայի ընտրանուն։ Խաղը իսկապես դիտարժան եւ դժվարին էր մեր հավաքականը Երևանը վերադարձել գիշերը, օթանավականում տղաներին դիմավորել են իսկական հերոսների նման, սվարտնոցում էր նաեւ մեր մարզական մեկնաբան Ալեքս Ենոքյանը։ Մենք դա արեցինք, եւ այն էլ որտեղ, եւ այն էլ ում անդեպ, եւ այն էլ ինչպես։ Վերջին հանգամանքը չափազանց կարևոր է, ինչպես այն է վերջին վարկյաններին ծնկի բերելով ոչ ավար ոչ պակաս աշխարհի լավագույն դարպասապաններից մեկին՝ ԱՀ Պետր Չեխին։ Այսինքն այն, ինչ նախորդ 2 տարիներին աշխարհի ամենահեղինակավոր ակումբային մրցաշարի եզրափակիչներում չհաջողվեց ոչ Բավարիային եւ ոչ էլ Բենֆիկային։ Իսկ թե ինչպես դա հաջողվեց մեր հերոսներին, կիմանանք հենց նրանցից, քանի որ նրանք քիչ առաջ ժամանեցին Զվարթոց օդանավակայան։ Մենք միակը չենք, որ եկել ենք դիմավորելու մեր տրիումֆատորներին։ Զվարթնոց օդանավակայանը լեփլեցուն էր հայ մոլի ֆուտբոլասերներով, երբ մեր հերոսները դուրս եկան, նրանց դիմավորեցին պարով, ընդ որում բարեսբոնի մաստով։ Հետաքրքիրն այն է, որ աշխարհի առաջնության այս ընտրական փուլում անցկացրած 7 խաղերում մենք տարանք մեր 3-րդ հաղթանակը եւ ինչպես եւ նախորդ 2-ը եւս մրցակցի խաղադաշտում։ Իսկ տանը անցկացրած մեր բոլոր հանդիպումներում մենք պարտություն ենք կրել։ Ինչ վերաբերում է խաղին, ապա այն բանից հետո, երբ Կարլե Մկրչյանը այսպիսի գեղեցկուհի հարվածով, ինչպես հայերն են ասում, ծակեց Պետր Չեխի պաշտպանած դարպասը, չեխերը երկար ժամանակ չեն կարողանում ուշքի գալ։ Եվ այն, որ մենք արդեն առաջին խաղակեսում չվճռեցինք խաղի երկը, դա բազարապես ամենահաս Չեխի ավանդն է։ Սակայն մեր թիմի մեծությունն Երևանց եւ երկրորդ խաղակեսում Տոմաս Ռուսեսկին վերականգնեց հաշվի հավասարակշռությունը։ Մինչ այս շատ էր խոսվում, որ Հայաստանի ընտրանու թույլ օղակը դա պաշտպանությունն է, եւ մեր տղաները երկրորդ պաշտոնական խաղն անընդմեջ փակում են բոլորի բերանը, ապացուցելով ակարակը։ Երբ չեխերը տարավելով գրոհներով հոգտեցին մեր անանցանելի պաշտպանությունը չեղկելու անարդյունք փորձերից, ահա թե ինչ տեղի ունեցավ։ Մարված եւս մեկ հարված գոլ! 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 Օթանավակայանում մենք զրուցեցինք խաղի հերոս Գևորգ Ղազարյանի հետ։ Հաղթական գոլը այդքան չեմ կարևորում, կարևորը վերջի վարկյանին թիմի հաղթանակն էր, բնականաբար շատ բարձր տրամադրությամբ։ Արջևում դեռ 3 խաղ կա, 2-ը տանը, 1-ը դրսում։ Ամեն ինչ մեր ձեռքերում է։ Դեռ երբեք Բրազիլիան այսքան մոտ չէր եղել մեզ։ Դանիայի դեմ ենք ավելի լավ խաղացին, քան Մալթայի դեմ, Չեխիայի հետ ավելի լավ, քան Դանիայի դեմ։ Ինչպես երևում է, սա արդեն օրինաչափություն է դառնում, ինչը նշանակում է, որ սեպտեմբերի 10-ին բոլորս մեկ մարտուպես պետք է լինենք հանրապետական մարզադաշտում միասին կերտելու հայկական ֆուտբոլի նորագույն պատմությունը։ Ալեքս Ենոքյան, Վահե Եղեզարյան, Ժամը լրատվական։ Ալեքս Ենոքյան արդեն տաղավորում է, բարի երեկո Ալեքս, մենք դա արեցինք, իսկապես նյութայացպես էր սկսում եւ երեք առաջին թեման դա իհարկե Չեխիա Հայաստան խաղն էր, գիտեմ որ ամբողջ գիշերը աշխատել ես, քանի որ 3:30-ից էր ինքնաթիռը ժամանում եւ օթանավականում մեր տղաներին էի սպասում, կարծում եմ ավելացնելու բան կունենաս այնուամենայնիվ, քանի որ այդ հանդիպումը շատ սպասված էր եւ կադրերում տեսնում ենք թե ինչ աշխուժություն է դիմում այստեղ։ Բնականաբար երթական անգամ քշնորհավորեմ բոլորիս այս պատմական հաղթանակի արդիվ, մենք իրոք արդեն շեմին ենք աշխարհի առաջնության իհարկե աչքով չտանք, քանի որ ես այժմ վատնորություն պետք է հայտնեմ, Ռոման Բրեզովսկի վնասվածքը ավելի լուրջ է գտնվել, նա ձախ ծնկի ներքին կողային կապարան նրա վնասվածքը, նա առնվազն վնասվածը նա առնվազն 3 շաբաթ բաց թողնի, ինչ նշանակում է, որ նա հաջորդ խաղը 3 օր անց, հենց այս պատճառով է ես ասում, որ վատնորությունը չի կարողանա մասնակցել, թեև Գևորգ Կասպարովը վատ տպավորություն չթողեց, ֆանտաստիկ սեյվ արեց վերջին վարկյաններին, բրկեց խաղը, որից հետո Գևորգ Ղազարյանը արդեն պատժեց Չեխիան իրենց գոլը պատճիրացնելու համար, այսինքն ֆուտբոլում չգրված օրեկը չես խփում, դու խփում ես։ Այնպես որ նախորդ ընտրական փուլում Եվրոպայի հաշվի Ռոման Բրեզովսկու